Սոկոլ Մեդիա Գրուպը ներկայացնում է։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։ Խոհանոցը միայն հաճույքի, երջանկության և զվարճանքի մի տեսակ չէ, այն ամենից առաջ երկրի մշակույթը ներկայացնելու հզոր միջոց է։ Թե որքանով են տիրապետում իրենց խոհարարական մշակույթին և ավանդույթներին, իմ այսօրվա հյուրերը կիմանաք, եթե հետևեք աշխարհի խոհանոցի համընթացքին։ Ողջույն պարոն Բուզետո, ողջույն Տիկին Մայկո, շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար և ես անչափ ուրախ եմ, որ այսօր հաղորդակից ենք լինելու շատ հետաքրքիր մի կերակրատեսակի պատրաստման գաղտնիքներին, որոնց մասին ես վստահ եմ, որ դուք կհուշեք և կներկայացնեք։ Well, thanks very much. Happy to be here. Շնորհակալություն հրավերի համար։ Միավորված ազգերի կազմակերպություն հիմնադրվել է 1945 թվականին։ Միավորում է 193 անդամ պետություն։ Հայաստանում գործում է 1992 թվականի մարտի 2-ից։ Բրեդլի Բուզետո Հայաստանում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մշտական ներկայացուցիչն է 2013 թվականի փետրվարի 17-ից։ Կարծում եմ ժամանակն է, որպեսզի ներկայացնենք, թե ինչ ենք պատրաստելու և ինչ բաղադրիչներ են մեզ հարկավոր։ Pasta, of course, and this is authentic Italian farfalle butterfly pasta. Պատրաստման համար մեզ անհրաժեշտ են մակարոններ թիթեռնիկի տեսքով։ Armenian tomato. Լոլիկ. Yarns, I suppose, probably from Ararat Valley. One of my favorite things. Ի դեպ ամենաշատը Հայաստանում ինձ դուր են գալիս ձեր մրգերն ու բանջարեղենը։ Especially in the spring and the summer. And then շատ յուրահատուկ համ եւ տեսք ունեն։ Օգտագործելու ենք նաեւ խոզապուխտ, ռիկոտա պանիր, սոխ եւ անչոուս։ Այն նախատեսված է մյուս ուտեստի համար։ Ricotta is an Italian very soft curd cheese. And then this one? Oh, and the Սրանք հայկական շուկայից գնված լոլիկներ են։ Ես հասկացա, որ մենք պատրաստելու ենք հայ-իտալական համեմունքներով, կարելի ասել հրաշալի մի սինթեզ, հա, հրաշալի պաստա։ First thing is I think we need to Առաջինը ինչ պետք է մենք անենք, դա լոլիկները կտրատելն է։ Կարծում եմ, Մայկոն կուկնի մեզ այդ հարցում։ Հետո պետք է խոզապուխտի այս կտորները ավելի մանրացնել։ Ես դա կվստահեմ ձեզ, Զարա։ Zara, if you can help us with this, that would be great. Ես կփորձեմ։ And then while you're doing that, I'll start the sauce with frying up some onions. Իսկ այդ ընթացքում ես կպատրաստեմ սոուսը, սոխը տապակելով։ Սոխը կտապակենք մոտ 2 րոպե, մինչ այն ստանա հաճելի ոսկեգույն երանգ։ Կարծում եմ արժե ավելացնել մի փոքր չիլի պղպեղ։ Պարոն Բուզետո, ես գիտեմ, որ ձեր տիկինը ճապոնուհի է, իսկ դուք իտալացի, եւ կարծում եմ, որ ձեր ընտանիքում պետք է որ լինի իտալական, ճապոնական մշակույթների ավանդույթների սինթեզ։ Այ դա դժվարացնում է ընտանեկան հարաբերությունը, թե հակառակը էլ ավելի հետաքրքիր է դարձնում։ I think it makes it easier and Պետք է խոստովանեմ, որ մեր ընտանեկան կյանքը ավելի է հեշտացել, դառնալով ավելի ուրախ ու ստեղծագործ։ Ես շատ եմ սիրում պատրաստել, հատկապես ճապոնական ուտեստներ։ Դա ավելի հետաքրքիր է դարձնում մեր ընտանեկան կյանքը։ Մեր տան շեֆ խոհարարը Գինես է։ Մենք միասին ենք պատրաստում։ Հիմնականում համեղ ուտելիքները նա է պատրաստում։
Չնայած ինձ մոտ էլ բաց չի ստացվում, բայց ես ավելի պարզ եւ արագ պատրաստվող ուտեստներ եմ նախընտրում։ Մայկոն ավելի բարդ եւ հետաքրքիր։ Եթե Ճապոնիայի դեսպանը ամաչի եւ չմասնակցի ձեր հաղորդմանը, իմ կինը կարող է փոխարինել նրան։ Japan cultural ambassador. Բարոյն Բուզետո, կես կատակ կես լուրջ ասում են, որ եթե ուզում եք փոխել աշխարը, ապա իշխանությունը տվեք կանանց։ Ինչ անել, վստահել կանանց թե ոչ։ I think that's why. Կարծում եմ հենց այդ պատճառով եմ ես այսքան խաղաղ եւ երջանիկ, քանի որ ամբողջ իշխանությունը հանձնել եմ կնոջս։ In Japanese we say. Ճապոնիայում մենք ասում ենք, եթե գոհացնեք ձեր ամուսնու ստամոքսը, ապա կհասնեք նաեւ նրա սրտին։ When we first met each other. Երբ մենք առաջին անգամ հանդիպեցինք Մայկոյի սիրտը գրավելու համար, ես օգտագործեցի իմ խոհարարական հմտությունները։ But now she. Բայց հիմա նա բողոքում է, քանի որ այժմ հաճախակի չեմ պատրաստում, սակայն մեկ ճաշատեսակն էլ բավական եղավ նրա սիրտը գրավելու համար։ But it was enough to catch her. Ես կարծում եմ իսկապես դա բավական է, որովհետև դուք ունեք հրաշալի փոքրիկ, ով լրացնում է ձեր ընտանեկան երջանկությունը, եւ նույնիսկ հիմա մեր խոհանոցում էլ նրա ձայնը լսելի է, որովհետև նա կադրից այն կողմ մասնակից է մեր նկարահանմանը։ Սոխ արդեն բարթագույն է դարձել, պետք է ավելացնենք խոզապուխտը։ Okay, great, great. Բարի, հիանալի է։ Ես արդեն կսկսեմ տապակել խոզապուխտը։ Շնորհակալություն այսքան գեղեցիկ կտրատելու համար, Զարա։ Պարոն Բուզետո, կարծում եմ կհամաձայնեք ինձ հետ, որ աշխարհի բոլոր ժողովրդները, թեև ունեն տարբեր մշակույթ, տարբեր կրոն, լեզու, ավանդույթներ, բայց նրանց բոլորին համախմբում եւ միավորում է մի շատ կարեւոր նպատակ։ Դա խաղաղության հաստատումն է ամբողջ աշխարհում։ Եվ եթե չեմ սխալվում, հենց այդ առաքելության համար էլ ՄԱԿ-ը 2001 թվականին ստացել է խաղաղության Նոբելյան մրցանակ։ Կցանկանայի փոքրինչ տեղափոխվենք դեպի պատմական անցյալ եւ մի փոքր ներկայացնենք որն էր ՄԱԿ-ի ստեղծման գլխավոր շարժառիթը։ ՄԱԿ-ը ձևավորվել է երկրորդ համաշխարհային պատերազմից հետո։ ՄԱԿ-ի հիմնական նպատակը խաղաղության եւ անվտանգության հաստատումն է։ Իդեպ ՄԱԿ-ի կանոնադրությունը ձևավորվել եւ հաստատվել է Սան Ֆրանցիսկոյում, որտեղ ես ծնվել եմ մեծացել։ Եվ այսպես, քանի որ ՄԱԿ-ը ընդլայնվել է եւ այսօր ունի շատ տարբեր նպատակներ՝ խաղաղության հաստատում, անվտանգության հաստատում, հումանիտար օգնությունների տրամադրում, հրատապ իրավիճակների արձագանքում, ինչպիսին այսօր Սիրիան է, Աֆղանստանը եւ Իրաքը, այս ամենից զատ մենք փորձում ենք պետությունների զարգացմանը նպաստող ծրագրեր իրականացնել։ Հայաստանում ՄԱԿ-ը հենց դրա հետ կապված աշխատանքներ է իրականացնում։ Յուրաքանչյուր պետություն ՄԱԿ-ի մի մաս է, եւ ՄԱԿ-ը յուրաքանչյուր պետության մաս։ Հայաստանը մեծ ներդրում ունի ՄԱԿ-ում եւ հուսամ ՄԱԿ-ն էլ մեծ ներդրումներ ունի Հայաստանում։ Every country is part of the UN and the UN is part of every country. So Armenia contributes a great deal to the UN and I hope the UN also contributes a great deal to Armenia too. Եթե չեմ սխալվում, 2013 թվականից դուք զբաղեցնում եք Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգողի պաշտոնը։ Ինչ զգացիք առաջին անգամ, երբ իմացաք, որ առաքելություն պետք է իրականացնեք Հայաստանում։ I was actually very excited. Իրականում ես շատ ոգևորված էի, քանի որ մեծացել եմ Կալիֆոռնիայում, այն հատվածում, որտեղ շատ հայեր կան։ Ես ծանոթ էի Հայաստանի պատմության մշակույթին, կարդացել էի Վիլյամ Սարոյանի գրքերը։ Ես ոգևորված էի Հայաստանի մասին ավելին իմանալու մտքից ու նաև հնարավորությունից անել այն, ինչ կարող եմ, որ Հայաստանը զարգանա, կապի մեջ լինել աշխարհի հետ։ Շատ եմ հավանում նաև սնունդը։ Կարծում եմ, հայկական խոհանոցը բոլորը գիտեն, այն հայտնի է աշխարհում, շատ հարուստ է եւ բարդ։ I was also really excited about the food because I think everybody knows Armenian cuisine around the world is very famous, very rich, very complex. I think we're going to add the stewed tomatoes. Ավելացնում ենք պահածոյացված լոլիկը։ That's fine. Լավ է, չէ՞։ Պետք է ասեմ, որ բավականին կորցառուեք խոհարարական, ինչպես ասում են արվեստում։ We'll add a little bit of salt. Ավելացնենք մի փոքր աղ։ Երևի խոհանոցում դուք դա ասում եք բոլոր տղամարդկանց, որ մեզ ավելի վստահ զգանք։
to make us feel more confident. Չէ, ոգևորում եմ իհարկե, բայց այս դեպքում անկեղծ։ She's been my great master. Մայքոն իմ մեծ ուսուցիչն ու վարպետն է խոհանոցում։ We work together. Մենք միասին ենք աշխատում։ Մինչ մեր իտալական հիանալի կերակրատեսակը, որը կոչվում է պանչետա ռիկոտա, պատրաստ կլինի, մենք փորձենք ներկայացնել մեկ այլ հետաքրքիր ուտեստ, ինչպես է այն կոչվելու։ Հաջորդ կերակուրը, դու կբացատրես։ Բրուսկետո լոլիկից և անչոուսով։ With the tomato and then anchovies. Yeah. Տիկին Մայկո, ես գիտեմ, որ դուք հրաշալի ստեղծագործում եք, և դա ձեզ համար ոչ միայն մասնագիտություն է, այլև տարերք։ Մի փոքր բացենք գաղտնիքը, ստեղծագործությունների մասին է խոսքը։ Այո, իհարկե, դա ճիշտ է։ Քանի որ շատ երկրներ եմ այցելում, շատ բան սովորում տարբեր մարդկանցից, իտալացիներից և մյուսներից, ես փորձում եմ միավորել այդ պատմությունները գրքի մեջ, որ մարդիկ ավելի հետաքրքրվեն գլոբալիզացիայի գործընթացով, տիեզերաքաղաքացիությամբ։ Այսպիսով ես սխտորապատեցի հացը և ավելացրեցի լոլիկի կտորներ, որ մեզ համար կտրատել էր Զարան, և հատուկ ցիթենու յուղ Սիցիլիայից, որը դժվար է գտնել, բայց մենք այն գտել ենք Իտալիայում։ Հիմա կավելացնենք մի երկու գեղեցիկ անչոուս, որը նույնպես Իտալիայից ենք բերել։ Carry on luggage back from Italy to հատուկ համեմունքներ, հատուկ բաղադրիչներ, որով եւ առանձնանում է իտալական խոհանոցը։ Մենք աշխատում ենք հնարավորինս որակյալ հայկական բաղադրիչներ օգտագործել, ինչպես լոլիկը։ Հայկական լոլիկները իրոք հիանալի են, շատ ավելի լավ, քան Կալիֆոռնիայում կամ Իտալիայում։ Լավ է, որ այստեղ չկա զանգվածային արտադրանք և գյուղատնտեսություն, համարյա բոլորը փոքր ֆերմերներ են, դրա շնորհիվ ամեն ինչ բնական է, ինչը մենք շատ ենք հավանում այստեղ։ Շաբաթ կիրակի կարող են գնալ շուկաներ Երևանում։ A lot of it is organic, so it's really brilliant. One of our favorite things in the morning on the weekends is to go to the farmers markets here in Yerevan. Պարոն Բուզետո, շատ օտարերկրացիներ անկեղծորեն խոստովանում են, որ հայկական գյուղը Հայաստանի բրենդն է։ Գիտեմ, որ դուք էլ առանձնատուկ վերաբերմունք ունեք հայկական գյուղի նկատմամբ։ Ինչով է գրավել ձեզ հայկական գյուղը։ Այնքան գեղեցիկ բաներ ես տեսնում գյուղերում, հրաշալի ճարտարապետություն, կյանքի պարզություն, սնունդն այնտեղ հիանալի է։ Կցանկանայի նշել ՄԱԿ-ի գործառույթներից մի քանիսը, որոնք իրականացվում են Հայաստանում։ Տավուշի մարզի գյուղերում օգնում ենք միջին գյուղատնտեսություններին ստեղծում նոր շուկաներ այնպիսի ապրանքների համար, ինչպիսիք են պանիրը, մեղրը, մսամթերքը, որպեսզի դրանք վաճառվեն Հայաստանում և նրա սահմաններից դուրս։ For new products like honey and cheeses and meats that they could then sell here in Armenia but also hopefully in Georgia and abroad. Ես հենց ցանկանում եմ որ հենց այդ առաքելության մասին այո մի փոքր բացենք փակագծերը, որովհետև վստահ եմ որ դրանով կխթանեն յուղական տուրիզմի զարգացմանը Հայաստանում. Another related project that we're doing, it's also going to be quite major. Այո, իրականացնում ենք եւս մեկ նախագիծ, որը նույնպես շատ կարևոր է։ Առաջինը, որ նշեցի, ֆինանսավորում է Եվրոպական միությունը, իսկ երկրորդը կենտրոնացված է տուրիզմի և փոքր գյուղերի վրա։ Այսպես մենք կարողանում ենք օգնել փոքր գյուղական համայնքներին զարգացնելու իրենց մոտ ինչպես էկոտուրիզմը, այնպես էլ համայնքային զբոսաշրջությունը։ Այն յուրահատուկ մրցակցային հնարավորություն է երկրի համար։ Մենք մտադիր ենք իրոք նպաստել դրան։ Կարծում եմ, դուք եւս կարող եք օգնել մեզ։ Կարող եք մի օր գյուղ գնալ եւ ուտեստ պատրաստել այնտեղ։ Ֆանտաստիկ կլիներ։ So maybe actually you can help us. Maybe we can go out to the villages one day and cook in one of the villages. It would be fantastic. Ես այս հարցը իմ բոլոր հյուրերին եմ ուղղում, որովհետեւ ինձ անչափ հետաքրքիր է իմանալ, թե ինչպիսին է ձեր վերաբերմունքը առասարակ խոհանոցի նկատմամբ հայկական եւ որն է ձեր ամենասիրելի հայկական ուտեստը։ Well, I have lots of favorite dishes. Ես սիրած շատ ուտեստներ ունեմ։ Դոլման իհարկե, բայց ամառայինը սամբուկով, խորովածը, գարան, խոզի շատ համեղ է։ Անգամ սպասը շատ եմ հավանում, այնքան շատ։ Խորված, the pork խորված, even սպաս, I like very much. So many. Մեր իտալական ուտեստը պատրաստ է, որի բույրը արդեն տարածվել է մեր խոհանոցում եւ կարծում եմ ճիշտ ժամանակն է, որպեսզի այն մատուցենք։ You're right. All right. Fantastic. Դուք ճիշտ եք, նա հիասքան չէ։
մնում է մեկ անգամ եւս շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետությունում ՄԱԿ-ի մշտական համակարգող պարոն Բրեդլի Բուզետոին եւ իր տիկնոջը տիկին Մայկոին այս ջերմ հյուրընկալության եւ հետաքրքիր ու համեղ իտալական ուտեստների գաղտնիքները բացահայտելու համար։ Շնորհակալություն եւ առաջարկում եմ վերջում միասին ասել բարի ախորժակ։ Բարի ախորժակ։